Եվ ժողովուրդան, մեր մոտ մեր առաջին Հելոյինի տոնական գործերն են, ու փոքր տոն կան գտել են, բայց քարա։ Ու վերցնում եմ ես, շնորհավորում եք ինձ ու սպասում հաջորդին։ Ժողովուրդ ջան, ու մեր մոտ էլի գոլդ գրեց, այնյուս գոլդ հենց անջատի, մի անգամից գոլդ գրեց, ավելի ճիշտ մատս կպավ, որ անջատեցի, ու այն արդեն կախպումը, սա հետրենք սխմով, ու դավայց է լղմ է, խպեք, վայ, վերցումա բլատ կդարդի, ու սպասենք մեր հաջորդ գոլդի։ Ու ժողովուրդ ջան, մեր մոտ գրումա մեր հերթական զալատո յաշիկը, հելոյնյա, ու դաբլ, դիտ մեկը գոնոտ են, դավա երորդը, թո ժողովուրդ ջան, սնան է թան սավին ծխեր, ու երորդը ժողովուրդ ջան, ասին մեկը գոլդապատը, արդ մար չկա, արդ դեմս մի պատիա, յուրա, ես մեկը վերցնում ենք մեզ, շնորհակրում ենք տոխա 13-ին, ու տեսնենք ես երորդ մեր զալատո յաշիկը ով ա վերցնում, ի ջագերնաուտը, ջագերնաուտը ոչ են, շնորհավորում ենք իրան ու սպասում հաջորդ գոլդին։ Ու ժողովուրդ ջան, մեր մոտ գրում է դաբլ գոլդ մի անգամից, մեկը ցենտրա, բայ մյուսը, հա, մյուսն էլ ա ցենտրի մոտ էր, պրոստը մի քիչ ուղղա, նրանա թողեն մեկը գցի, ասես մեկին կմասնակցեն։ Կերը մեզի հանում ա ու վերցում ա ռատերնուն, շնորավորում ենք իրան ու սպասում հաջորդին։ Եվ ժողովուրդ ջան, գրում ա էլի դաբլ արա, ես ինչ գոլդ ա պադա, ասենք ես տունը չէի, բա շախմատի մրցուններ էի, բայց հիմի նայք ինչ գոլդ ա պադա, եկել ենք տուն ու արդեն 3 հատ բեկալել եմ 10 րոպեվա մեջ, կսպասեմ որտև ես անտերը, արա, ես ինչ սխալ արեցի, շնորհավորում եմ գոլդերը վերցնողներին, սպասում ենք հաջորդին։ Եվ ժողովուրդ ջան, գրում ա էլի դաբլ արա, ինչ գոլդ ա պադա, ասենք ես տունը չէի, բա շախմատի մրցուններ էի, բայց հիմի նայք ինչ գոլդ ա պադա, եկել ենք տուն ու արդեն 3 հատ բեկալել եմ 10 րոպեվա մեջ, կսպասեմ որտև ես անտերը, արա, ես ինչ սխալ արեցի, շնորհավորում եմ գոլդերը վերցնողներին, սպասում ենք հաջորդին։ Ու ժող ջան, մեր մոտ գրում ա մեր հերթական զալատո յաշիկը, դվայնոյ զալատո յաշիկը, այսինքն ու երկուսն է ցենտրն են, մեկը գցեց, մենք էլ մյուսը գցել, որտեղ էլի արդեն հերթու ա, ու ես մարդ, ես տղեն մեր ձեմը փակել ա, էլ է, ապել է դեմիցս, դեմիցս, ու բեկալմա քիրնը, բեկալվինը, շնորավորում ենք իրան ու սպասում հաջորդ գոլդին։ Գազաներ ջան, ու մեր մոտ էլի սկորբուդեց բրոշեն զալատո յաշիկա գրել, փորձենք ես գոլդի չիտը լղեն գրել, ու գոլդ, սովորական տիպվա, ու դավակե, այլը պլիս չեն պագեք, դավակե, Դավայ ու ախենք լդավա, արա, մագնում, խպեք, խպեք, խպի, արա, աշոն, արա, կերը ես շնորհավորում ենք ինձ սպասում հաջորդ գոլդին դզեց։ Ու ժողովուրդ ջան, մեր մոտ գրում ա մեր հերթական զալատո յաշիկը, 10 վայրկյան անցավ ու գրեց, դավայ, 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 ուխ ինձի խպին նմազ էր է, մնում վեկալի ես, չեմ հասնի սում այդ մյուս գոլդին, կամ էլ առակ ետ համել է, մարդ ես էլ նմավ ուխ խպվեն է, հետ մեզ քո համար ուտում է, ոյ, յալա,
और वो चलसी वो गिडी गाओ तो कछु तनु बर्नमा खप माई नूब हैं छाने को यो था और जीवा था कि लाइक कर रहा स्किन तब लगी जा काले वो रे वो नूब नूबा ओ जो जो कंटेनर रहा इसी नाई के इसी छा अन्ने लू इसी दजवार ये सुते हैं वो एली गोल्ड इस रंग खप हैं वो गोल्ड है लिट सेंटर आ बस मैं का मैं खिला आप तो ये शांत सुनेंग ची क्रिलेन ची तो चाहतो हूँ मैं कुछ तान तक के तान का सिया आते हैं स्पिनर ची मैं जोक जान था भाई वाह मास्टर रोना वे कालूम स्नोरा वर में किधर उस पास हम हाजर गोल्डी ये जरूर जा मैं एक तेरा पकवेलेंग मेरे पकड़ अकाउंट ना एक डबल सीरियन आया ग्रेल जोग जाम फोर्सिंग वे कालेल मिल गोल्ड है उस तो मैं गीशे रहा ड्रामा ने छात्र खोसू वो दावते स्कूल्ड मेल ना हाउ तो कोस वे काल मैं स्नोरा वर में किन जो स्पासम हाजर गोल्डीन ना स्नोरा वर में स्टॉप खानीन आंसने म्यूज गोल्डरीन जोग जाम मेरे मोद ग्रुमाइली मेरे हेयर थकन गोल्डेन این گل دیت تو هنوز آبی سانچ تی میان کامیت سکور گریت هس است این گل دیت هنوز آرت نیست نم آلا گیت هنگ او جوک جان داویتی سترایکر هاف کینگ او وکال مینگ مینگش نورا بران کین تو سپاس می کاجورت گل جوک جان ادوار وکالی تی درین سه تو میان کامیت الی گل گریت هنوز آبی سانچ تی میان کامیت گل گریت هنوز گل دیت که بولو تی تیسا که سر پورسینگ وکالینگ double CDN artin lava mi once resimel na ha jordan ve calvin menk storavrum en kin dos pasum en khajort goldin alt khajort goldin ya vot of smiley ya greg jordan jogve kit gold da pada vapshe te vobshem ve calme ve calma chili mer kus snoravrum en kin dos pasum chili mzanavl te pasum en kin khajort goldin जोग जा मैं मो तेली गोल्डा ग्रू मैं सिर गोल्डा पदो मैं यह रसु वाटे हैं दाथा रिचे तो लिया गोल्ड ग्रू है ना गोल्ड कचे सोवरा कान टिकवाया थोड़से एक वर्ष नेंग मेर टिकवान ऐसा चल हवा केंग उठ कुन्नो आज करोच न मेंग दावजे इसमें ना फिर वे कल मेंग मेंग स्नोरा ब्रम की जो मैं आंख हम इस पाकी तेली गोल्डा ग्रू जोग जा प्रोस्ते एपिक गोल्डा पदा هنا تیغه تیسا بازون چور چم هاتسنی او قوندینی رو زوغ جان او رو او رو بولت او شاد سایم او ویکال ما ای لاویو شنوارا برنکی او زوغ جان میان کامیز گروما سکور رو بجه زبروشن میگه رسو وارکن هیت دو زوغ جان هنا گول دیده او رو قوندینی رو زوغ بود اسی پیدی منگ ویکالنگ زیب چکاو تاکیت میاتل گروما दावचे उल्लाग में कु वेकाल में गैस वो ते ना न्यूज़ गोल्ड ने कहा ना कुते के लागे उस बात से देने को लेक लागी हावर है सर कुबत एक बात है एक वो ते ना न्यूज़ गोल्ड हो वा वेकालू वो वेकालू मा इस छुपी स्थान गए सच चिकित में वो जो जामी आंख हमें स्टाकिंग करो मामे आते गोल्ड ऐसा वो डबल गोल्ड आ गया हूँ ऐसा क फोर्सिंग है और तीन में मास ना चाहिए खाफिंग में की चोर कचानांग ऐसा बर्निंग लगते हैं सावीन ऐसा स्टूअली टॉकीज गोल्ड जोग जब मैं कल माइल आई हूँ स्नोर आवर में की जान खाफिंग खानिंग वो मनाचिंग आर एन ए को जब वेस्ट लोयल वे कल में मैं स्नोर आवर में कीज वो तेनांग ब्योसेड है ու ասա կցումա մի անգամից հենա եմ եկ կցեց ես մեկը տենանքով կվեկալի դժվար ես վեկալ եմ որտև վրեզ վարշեն արմ չկա ու վեկալումա տիտան ժիգան ու ժողջան տակիս մի անգամից էլի գոլդագրում հիմա փորձենք վեկալել հենա գոլդը կցեց ոնց որ շանսերը մեծավոր մենք վեկալենք ստե չիտեր տրակում են ու վեկալում ես չիք շնորավորում ես ուզով ձան մեն մոտ գրես մեր նախը վերջի գոլդը հիվա գոլդի տեղը փորձենք գտնել արա սմոգին է հոր չի խպումը նեղ ես գնաց ենք հա գոլդ ընկերը արդեն աշտն է վախը չելա
հեսա փորձենք բեկալ ենք այս գոլդը ու բեկալում այս Եվ ժողովուրդ ջան, մեր մոտ գրում է էլի մեր հերթական գոլդերը, հիմա կփորձենք վերցնել մեր գոլդերը ու տեսնենք արդեն 3 հատ գոլդ է գցել մեր ZLP-ի վերջին Զալատոյի գոլդնա, Զալատոյի յաշիկնա, տեսնենք ով է վերցնում հիմա մեր գոլդերը, առաջինը վերցնում է Դանիկը 257-ը, Տրուս Բեզմազովը, մեկ էլ վերջինն էլ, վեկալում եմ ես, շնորհավորում եմ ինձ ու ավարտենք այսօրվա վիդեոն։